երբ որ ճանաչման ներկայացրեցին, կարող ես ասել, ովքեր էին գտնվում այդ սենյակում, ճանաչման սենյակում։ Այսինքն բացի քո ինչպես նշեցիր, սենյակում կար նաև ոստիկան։ Ինքը որտեղ էր կանգնած ոստիկանը։ 4 օրու հետևը։ Համազգեստը ծառայողական էր թե քաղաքացիական։ Ծառայողական համազգեստով։ Եվ որ մասում էր ինքը կանգնած։ Ում մոտ էր, հիշում ես, երկրորդի, երրորդի, առաջինի, չորրորդի, ում մոտ էր կանգնած։ Մեջտեղ երկուսի հետևն էր։ Ուշ է ու պոկենտի լավրենի ինյասես։
Մեր առորդ բաժին, եթե